Սա ծրելիներ կպարեմ ձեզի և պարկոդամ աստծով, որ այսօր ձեր հետ աստծով խոսկը կպաշնեցիմ և այսօր ձեզի հետ բիդի սենք համարներ արնեմ թվոց 13-րդ գլուխեն։ Շատ անգամներ մեր կյանքի օրերուն մեջ հավատքով ենք, միշտ հավատքի խոսքեր կհրճակենք, բայց երբ որ ասենք բարակաները արդեն քեղեցիկ չեն երևիր և հույսով չեն լար, հոնդեղը կսկսի հուսահատիլ և գրնանք մեր այդ հավատքը գործընծնել։ Ուրեմն այսօրվա նյութը լրտեսներուն մասին է, որ ինչպես Աստված Աբրահամին օրերեն իրեն խոստում տված էր, որ Քանանի երկիրը պիտի դար գաթր և մեղր պոխող երկիր մներ։ Եվ երբ որ Աստծո խոստումին ժամանակը եկավ, Աստված Մովսեսին ասավ, որ 12 լրտեսներ ղրգե Քանանի երկիրը, որպեսզի լրտեսեն։ Ուրեմն Մովսես ընտրեց 12 լրտեսներ, և ադոնք կսե Իսրայելի որդիներուն գլխավորներն էին։ Տունալ այսօր հիմա ասե ինքզինքիտ, ես ալ Աստծո որդին եմ, ես ալ Աստծո ժառանգորդն եմ, ինքզինքիտ հրճագումներ արե, որովհետև որքան որ մենք ինքզինքնիս կգտնանք Աստծո մեջ, որ մենք ով ենք և մենք ինչ է մեր ինքնությունը Հիսուսի մեջ, այն ժամանակ մենք ավելի զորավոր կլինանք։ Ամեն։ Ուրեմն, երբ որ անոնք գերթան և Քանանի երկիրը գերթան, Եվ գսե որ Աստված կացեք նայեցեք գսե հոն բնակող ժողովուրդը զորավոր է, դգար է, շատ որ են, դեսեք քիչ որ են, և ուր կբնակեն, ինչպես են աղեգեն, քեշեն, իրենց երկրի մեջ ուտելիք կա, իրենք վրաններու մեջ կբրին, թե ոչ բարձրաբաց քաղաքի մեջ կբրին։ Կարծես թե Աստված չէր քիդեր, որ այդ երկիրը, որ իրենց պիտի դար, Եվ որ սկիզբեն ասած էր գաթ և մեղ պոխող երկիր մնե, հոսող երկիր մնե, և հիմա լրտեսներ կուզե ղրգել, որպեսզի իրենք երթան և իրենց աչքերով նայեն։ Խոստումը դրված էր, խոստումին ժամանակը եկած էր, բայց Աստծո ժողովուրդն էր, որ այդ խոստումը պետք է առներ և խլեր երթար և հավատքի ոտք տներ, ուր որ Աստված իրենց տված էր։ Եվ ընտրեց անշուշտ Մովսես 12 լրտեսներ, որուն մեջ կար Հեսուն և Քաղեբը։ Եվ ասոնք կացին, և Աստված իրենց ասավ, Մովսես իրենց ասավ, կացեք, և այդ քաղաքին բդուղեն բերեք, 21-րդ համարն է։ Ուրեմն անոնք կացին, 40 օր այդ երկիրը լրտեսելեն դարձան։ Վերադարձան, հիմա գիտես ժողովրդին, Մովսեսին, լուր պիտի տան, Աստված գիտե, բայց ժողովուրդը չի գիտեր, իրենք ուր պիտի երթան։ Ուրեմն եկան Մովսեսին և ասին, գիտես, այս երկիրը, ուր մեզի ղրկեցիր, իրավ գատ կա, իրավ մեղր կպխի, և ահա քեզի անոր բդուղը, փայծ։ Մենք էլ միշտ աս փայծը գսենք։ Սա այդ երկրի մեջ բնակող ժողովուրդը զորավոր է, և քաղաքները բարձրաբարձրաբաց ու խիստ մեծ են։ Եվ սկսան խոսիլ ամեն ժխտական բաժինները։ Սկիզբին շատ լավ է, և վերջը սկսան խոսիլ զորությունը։ Սերի քույրս էր, հայրս Աստված մեզի շատ բաներ տված է, և մեզի խոստումներ տված է, և երբ որ ժամանակը գուքա ադոր, մենք փոխանակ տեսնանք անոր լավ կողմերը և հրճագենք այդ կողմերը, մենք ուղղակի կսկսենք տեսնել ժխտական բաժինը։ Օրինակ մգուդամ, օրինակի համար թուն կործ մգուզես, և Աստված քեզի այդ կործը կտա։ Եվ գերտաս կաշխատիս, և կսկսիս քանքատիլ, կսես կործը շատ է, շատ ճնշում գավարաս, չեմ գրնար, ինչպես պիտի գարենամաս ամեն կործը անել, կամ Աստված քեզի օրինակի համար ամուսնություն գուզեիր, գողագից գուզեիր, և Աստված քեզի տվավ։ Եվ մեմը, որ ժամանակը եկավ, օրերը եկան, ամուսնացար, և անգեց վերջը, ասենք, դժվարությունները կսկսին, և կսկսիս վախնալ, բայց թուն է իր Աստուծո մեջ, որ գուզեիր, բայց հիմա, որ դժվարության մեջն ես, փայծը գսես, նույնը իրենց բարական, կացին և տեսան, և թշպախ տապար, Եվ որ դեսանատ վախցանատ հսկաներ են, վախցանատ երբրի ժողովուրդ են, և եգան իսրայելացիներոն շատ կեշ ռիպորտ տվին։ Եվ այդ ժողովուրդը, իսրայելի ժողովուրդը իրենց վախեն սկսան լալ, աղաղագել։ Բայց անոնց մեջ կսե Քաղեբ ժողովուրդը Մովսեսին առջև լրեցուց և ասավ, աղեք ելենք ուժարանքենք անիգա։
Կազի մեկ անշուշտ կրնան անոր դիրել։ Աստված կաղեպներ գուզե։ Աստված գուզե, որ թուն եւ ես կաղեպը լանք։ Աստված գուզե, որ մենք հավատ խոսենք։ Աստված գուզե, որ մենք զորավորը լանք։ Եվ մեր միտքը հաստատ մնա Քրիստոսի վրա։ Եվ որ մեր միտքը հաստատ է մեր հոգին խաղաղության մեջ կլա, եւ մենք չենք նայիր երևույթներուն, եւ մենք չենք վախնար։ Ամեն, ամենս է հետս։ Անգեծ վերջը մենք այս ժողովրդին վրա, ժողովուրդը նորեն սկսա, բայց մենք կարող չենք, մենք անոնք մեզ մեզ զորավոր են, եւ իրենց լրտեսած երկրին համար քեշուր բերին Իսրայելին, եւ ամեն ինչ փոխվեցավ։ Շատ դժվար է, գիտես, հավատքը, երբ որ կոքա կորզնականացնելու դժվարության վրա, անդին մենք որքան կվախտանք եւ որքան կսարսափինք, Եվ չենք գիտեր անելիքնիս ինչ պիտնենք, եւ փոխանակ կեցված կունենանք որպես աստոզավակ, ոչ թե մենք մեր հավատքը կգործենցնենք, մեր ընտանիքին, անդամներուն, մեր գնգա, մեր ամուսինին, մեր շուրջիներուն, նույնալ ածևով գտունավորենք։ Բայց ասված անշուշտ չուզեր, որ մենք այդպես ընկանք։ Եվ երբ որ սկսան դրդնչել, եւ ասին Մոսեսին, Երանի թե մեզի Եգիպտոսի եգրեն, Երգին մեջ մեռածը լայինք, Երանի թե այս անաբադի մեջ մեռածը լայինք, ինչու համար դերը մեզ այս եւ գիրը բերա, որ սրով ինանք, մեր գիներն ու մեր որդիները հափշտակվին, աղեք չլար, որ Եգիպտոս դառնանք, իրարու ասին, եւ մեզի Աստված նոր զորակղ մտող դա, նոր լիդեր մտող դա, եւ մենք Եգիպտոս դառնանք։ Մորցան, որ ինչպես Աստված իրենց Եգիպտոսեն ազատեց, Մորցան, որ ինչպես ասված մեծակույն հրաշքները հրավաս ասկին եւ ձողը բացավ ճեղկեց եւ մեջեն անցան, ամեն ինչ մորցան եւ դժվարությունը դեսան եւ ասված բզդիկցուցին իրենց կյանքի մեջ։ Այսօր սերի քորես է վերախտայրս, ինչու գուզեմ ասիգա ասար եւ աս պատկամ է ինգզինքիս համար ալ գխոսիմա, միան կեզի համար չէ։ Ուրեմն, մեր Եգիպտոսը ուր է այսօր, կու Եգիպտոսը ուր է այսօր։ Ու Եգիպտոսը կրնա Ալլահ, որ քու հանգիստ տեղը դե, որ չես ուզեր քայլը առնել, չես ուզեր հավատքի քայլ առնել, ոչ թե քայլ առնել, հավատքի քայլ առնել, եւ հավատքով գնալ, աղոթքով գնալ, հրճագումներով գնալ, ծոմապահությունով գնալ Աստծո առջև, ուզես ամեն բան շատ թյուրին քու առջևդ ընա։ Եւ մեմը, որ այդ թյուրինը չլա, կհուսահատիս, կվախնաս, եւ կմոռնաս, որ թուն Աստծո ջուրին, Հիսուսին ջուրին ամրացված ես եւ կսկսի սուսահատին։ Այսօր քու Եգիպտոսդ թերևս քու հանգիստիդ վայրն է, որ թուն չես ուզեր ելնել եւ ուզես ամեն բան թյուրինը լա կյանքիդ մեջ։ Եվ գնա Ալլահ, որ Եգիպտոսը քու մեղքը դե, որովհետեւ թուն Աստծո վրա հաստատված չես։ Մեմը աչ, մեմը ցախ, մեմը աշխարհ, մեմը հոգեոր կյանք։ Գպանդրես, գտարնաս եւ չես գտնար, որ թուն ուրես։ Գրնալալ Եգիպտոսը անե, քու Եգիպտոսը անե, որ սադանան քեզի ստրուգը դարձուցած է, քեզի իրեն խաղալիքը հրած է, քեզի ջնշած է, եւ գխորիս, որ թուն գյանքը այդպես է, որ գնտանա, եւ թուն չես գրնար Եգիպտոսեն դուրս ելնել, չես գրնար ատ պանդարգութենեն դուրս ելնել։ Եւ գրնա Ալլահ, որ Եգիպտոսը քու ամոթը դե, որ մինչեւ մա ինձինքը չես ներած, Եվ բաղած ես քու բադյանիդ մեջը, եւ գրնա Ալլահ, որ Եգիպտոսը անե, որ թուն երբեք քու սխալները չես ընդունիր, եւ միշտ քու սխալները տգարությունները մարդոց վրա գծես, եւ ադոնք են, որ բաճարը կգտնաս։ Բայց այսօր ինձինքիդ հարցուր, որ ով է քու Եգիպտոսը, եւ ինչ է քու Եգիպտոսը, եւ ասված գուզե քեզի ապկե դուրս ելնել։ Եվ գրնա Ալլահ, որ Եգիպտոսը քու թիմակը դե, որ հակած ես, թուն թիմակ մը հակած ես, Եվ ամեն ինչ շատ քեղեցիկ գերեւի, մարմինդ, հագուստներդ, ինքնաշարժդ, դունդ, ամեն ինչը, հարստությունդ, զարգացումդ, կարողություններդ, ասենք թուն ամեն թիմակ մտարած ես, բայց ադոր դագը թուն ուրախ չես, եւ թուն դանչակի մեջ ես, եւ ինքզինքդ ուրախությունդ անցերու հետ կընդրես, որ գիտես, որ այդ անցերը քեզի Բիդի չի հանգստացնեն, ընտագարակը, եւ որ անցերուն հետ ես անոնց երանի բիդի դաս, կամ անցերուն բիդի մրցակցիս, եւ հատիկա չէ իրականությունը, քու իրականությունը ինքնություն ունենալ է Քրիստոսի մեջ։ Քեզի հետեւյալը բաժնեցին, ասկես դարիներ առաջ երազմը դեսա, գիտես ասված մեզի երազերով խոսի, որովհետեւ օրվա մեջ մենք շատ սպանված կլանք, մեր միտքը ամեն դեղ կլա,
Եվ եթե օրինակի համար լավ չենք վարժված աստծո ցայնը լսելու ճանչնալու, գրնանք կարևորություն չի դալ։ Եվ աստված երազում տեսա, ուրեմն դեղ մնեմ գմտնամ, թանքարանի պես դեղ մնե, կարագուսի մութ, ոչ մութ, աղոտ լույս, գմտնամ եւ գտեսնամ, որ Եգիպտոսի ինչպես Ռամսեսի արծանները կան, փարավոնները դախտագով ասած իրենց արծանները առաստաղ են մինչև կետին լայն 4 կողմը արծենյակիներ։ Եվ ես երբ գմտնամ գնայի մանիգա եւ եղած եմ Եգիպտոս եւ տեսած եմ այդ արծանները, բայց ասոնք բոլորովին ուրիշ էին։ Եվ երբ որ արծենյակին դուրս գելամ, թուրը կբացվի եւ քիչ մը գմնա, եւ անգեծ վերջ դերը կհայտնի ժամանակի ընթացքին, որ ադիգա իմ փանդարգությունս էր, իմ հոգեգան փանդարգությունս էր, իմին դգարություններս էին, իմին բախերս էին, ինքնություն չունեի Քրիստոսի վրա, եւ աստված հոն սկսավ աշխատել իմ կյանքիս վրա, եւ ասկեց առաջ դարիներ առաջ բաշնակցած եմ, բայց ասկեմ մանրամասն չեմ ասած, եւ անոր վրա էր, որ ելա թուղթ մը արի եւ սկսա քրել իմ բոլոր դգարություններս։ Եվ խորեի, որ քանի որ աստծո զավակ եմ, ամեն ինչով շատ լավ եմ, բայց տեսա, որ վայինս ինչեր ունի մեջս, եւ որքան սուգերուն հավատացած եմ սատանային իմ անձիս վրա, եւ միշտ անձս կսենք, ինչ կսեն, քերա շատ վար զարգած եմ, ինքս երբեք չեմ արժևորած, մարդիկ ինձ կկաչալերեն, մարդիկ ինձ կուրախանան ինձ մոր իմ մրածներովս, բայց ես ինքս ինքես կողջեմ։ Ուրեմն սատանան շատ իր տակտիկներ ունի, որ գուկա եւ մեր վրան կտանտա եւ փառք ու դամաստիզա, որ այդ օրեն, այդ երազը ինձ միջոց դարձավ, որ ես ինձ ինքս գտնամ եւ գտնամ իմ դգարություններս եւ սկսի մաքրվել եւ աստված սկսավ յանքիս մեջ գործել, աստված սկսավ ինձ փոխել, աստված սկսավ իմ վերքերս բժշկել եւ ներքին բժշկությունը սկսավ յանքիս մեջ եւ ներքին բժշկությունը կշարունակվի նմանի սոխիմը, որ երբ որ գեղեւ առ գեղեւ գանես, միշտ գեղեւ մը գանես, այդպես ալ մեր ներսը այդքան ծավալ եղած է յանքի ընթացքին, բادرազմը լիփանանին, ընդանեկան պայմանը հիվանդությունները, ասոք ամենակու գյանքիտ մեջ եւ իմ գյանքիս մեջ վերքեր ցկած է։ Անհրաժար շատ մին է ըղբիր, որ թուն ինչու այսպես ես, ինչու անանգես, որովհետեւ պատճառներ կան քու գյանքիտ մեջ։ Եվ արդոնե աստված, որ քա եւ քու գյանքը բժշկե, քու ներքինը բժշկե։ Մենք շատ անգամ մարմինի բժշկություն գուզենք, բայց երբ որ ներքինը ուրախ չէ, ներքինը ազատագրված չէ, ադիկա գաստե ֆիզիկական ցավին, անոնոմար դերոջը պեր քու դգարությունները, դերոջը պեր ինչ որ ինք քեզի բիթայտնե, սուր փոքին բիթայտնե, եւ թուն բիդի տեսնաս, որ ասված կամած կամած բիդ աշխատի քու գյանքիտ մեջ, ինչպես որ Թավիթ թագավորին ժամանակ աշխատեցավ, ասված ամեն մեգուս գանչած է, ասված ամեն մեգուս ընդրած է, եւ ասված ամեն մեգուս գյանքի մեջ ծրակիր ունի, որ իր թագավորությանը մեջ մենք քալենք եւ ծարայենք, եւ մարդիկ, որոնք խավարի մեջ են, լույսի ճամփաները առաջնորդենք։ Ուրեմն մի քանիներ չեն, որ ընդրված են, թունալ ընդրված ես, եւ ասված ծրակիր ունի քո գյանքի մեջ։ Ուրեմն նայե այսօր ինչ է, եւ թուն քու Եգիպտոս հետ դուրս ելիր, մի մնար հոնդեղը փանդարգված, փանդարգված հոգեգանով, սուդերով, եւ որիս որ գյանքը այսպես պիտի վերջանա, ոչ, ասված ասավ, ես քեզի համար բարի ծրակեր ունիմ, ծրակեր մը փարորության, ծրակեր մը փարիքի, բայց ոչ չարիքի։ Ուրեմն at խոստումը դերոջը խոստումն է քու կյանքիդ վրա, բայց թուն գխորիս որ at խոստումը ուրիշներուն է, բայց քեզի համար չէ, առ այսօր at խոստումը երբ կորզածի քու կյանքիդ մեջը։ Ուրեմն երբ որ իսրայելացիք քանքադեցան այն ժամանակ, գիտես Մոսեսը, Ահարոնը իրենց երեսին վրա ինգան իսրայելի որդիներուն արչե, Հեսուն քաղաքը իրենց հանդերձները բادرեցին, եւ չգրցան երևակայել այսպիսի ասկ, ինչպես գրնա լալ ասկային գույր, ասկային գույր, գիտես մենք այսօր մարդիկ կան հրաշքները կգարտան եւ չեն հավատար, բայց փառք ու դամասով որ ունեն, ես կգարտան գաս հրաշքները եւ կհավատանք, որտեւ հավատ ունենք, որտեւ հավատ կանդեսանելի բաներուն կհավատա, որտեւ աս հավատ մենք առած ենք, աստված մեզի դված է աս հավատը, բայց աս ժողովուրդը չուներ,
Այսօր մեր ժողովրդի մեջ նա հայ ժողովրդի մեջ դար հավատք չի գա, որքան հրաշքներ կգադարվին, չսե միայն հայ ժողովուրդը, ամբողջ աշխարհը անեմ, մեր ասկը կսիրեմ սխալ մի ասկնար, ուրեմն ասվածը մեր գյանքին մեջ ինչ հրաշքներ գնեն, բայց ամեն մեկ դժվարության դիմաց կքանքադինք, գնեղվինք, կպարգանանք, գոհուսահատինք, լալուղը սկսինք, Ey, artık sir tüm vurgu kınanas. Bat aso hosfe, bat para kayıp meç. İnç vurgu skas agara gose, gyan gose, ohnuçun gose. Bat supir ki yev garta. Bat ad dogere vurtum kits kaşazes. Astaz ve por menk bidi başteng, azuzo bidi çi başteng mer ıskatsun nerov. Menk azuzo bidi başteng hokiyov. Menk bidi başteng mer urakuçan meç, yev tıjvaruçan meç. Astaz çi pohvir. Աստված նույնն է երեք այսօր հավիտյան որ մկուկած ինչ ուրախ ես զապ կզանես դերը կփարավորես որովհետև ուրախ ես որովհետև լավ լուրն արի հաջողություն ունեցար կամ աստված քեզի տվավ աստված քեզի խոսքը տվավ ուրախացար օրերը որ գուքան իր դիմացը կգենաս ասելիք չունես սիրտ չունես հայաստանցիները ասեն հավես չունես բայց ազված սկացումներով չէ որ մենք պիտի պաշտենք ամեն բարականերու մեջ մենք հավատքով պիտի գնանք Եվ հոգեով պիտի պաշտենք իրեն։ Ամեն։ Ուրեմն երբ որ եկան եւ ատքեն ներվեցան եւ անոր վրա քաղե հրճագում արա։ Չէ՞ որ ցեզ միշտ կսեմ հրճագեցեք Աստծո խոսքը, հրճագեցեք օրհնությունը եւ քաղե պսակ այն երգիրը, որում մեջ են անցանք զանիգա լրտեսելու համար, խիստ լավ երգիր մնե։ Եվ հրճագեց ատիկա Աստծո խոսքում, չվախծավ եւ հետևյալ ունեցավ, վայրի հավատք ունեցավ, սա միան թե դերոջը թեմ աբստամբ մի լակ, եվ այն երկրի ժողովուրդեն մի վախնակ, խոսեցավ, որ չինային վախին, բայց ասզոնային, եվ սա կազի անոնք, նա ինչ սա, կազի անոնք մեր գերագուրն են, հսկաներ են, սա անոնք մեր գերագուրն են, անոնց ապահովությունը կացած է իրենց վրայեն, ու դերը մեզի հետ է, Սե հիմա դերը իմ հետս է, դերը իմ ապաստանարանս է, դերը իմ վահանս է, Սալմոս 51:1 կսե պաստելին ծածկոցին դակ բնագողը ամենագարովին հովանավորչանը դակ պիտի ապրի, պիտի հանգչի, ուրեմն թուն ուր ես, իր ծածկոցին դակն ես, եթե իր ծածկոցին դակն ես, ուրեմն մի վախնար, մի հուսահատիր, ժամանակը պիտի գա եւ Աստծո խոստումները պիտի կատարվին քո կյանքի մեջ, բայց բոլոր ժողովուրդը ինչ ուզեցին անել, ուզեցին քարգոցել զանոնք եւ այն ժամանակ երբ որ խնդիրը ավելի ժողովուրդը իսկ ավելի ապստամբեցավ, ավելի չընդունեցին, ոչ չրչագում, ոչ հավատ, սկսան ինչն էլ քարգոցել իրենց, բայց Աստված ինչ բարի Աստված է այն ադեն դերոջը պարկը վգայության խորանի մեջ երևցավ եւ երևցավ բոլոր իսրայելացիներուն վրա։ Եվ գիտենք պատմությունը, որ բոլոր ադոնք, որոնք վախցան եւ թունավորեցին ժողովուրդը, բոլոր չհավատացողները սպաննվեցան, չի մտան Քանանի երկիրը, բայց ան որ հավատաց մտավ եւ ապրեցավ եւ տեսավ Աստծո խոստումը։ Աստված մեզի խոստումը գուտա։ Եվ երբ որ ադխոստումի ժամանակը գուկա, խլե ադխոստումը, բայց մինչև որ ադխոստումի ժամանակը գա, Հիսուսի արյունով ծածկե, որ թշնամին չիգարենա կողնակ ու միտկդ, կու համբերությունդ, եւ շարունակե դերը քեզի մտքի տարել, շարունակե քեզի ուժ տալ, քեզի զորություն տալ, եւ թուն Աստծո խոսքով եւ հավատքովդ, կու վայրի հավատքովդ, ոչ բարձ հավատք, վայրի հավատք խնդրե, քերտնական հավատք խնդրե կու բարականերուդ վրա։ Այս շաբաթ կգարթայի Մաթեոս եւ այդ համարը գիտես, որ գսե աչքն է, որ մարմինը գլուսավոր է, եւ իսկապես բարակայիմը մեջ էի եւ գրնայի ագնթարթիմը մեջ լալ ու սահադիլ, այդ որ կպանամ սուպ կիրկը եւ գշարնագեմ գարտալ ուր որ ցկած էի եւ փանալես առաջ կսեմ դեր խոսիր ինձի, որովհետեւ ուժի պետք ունիմ, քաչալերության պետք ունիմ, թելադրության պետք ունիմ, հասարակության պետք ունիմ, չէ՞ որ քո խոսքիդ մեջ ամեն ինչ կա, ադոնք դուր ինձի։ Ուրեմն երբ որ աս համարը գարտացի եւ սի իսկապես իմ աչքս կրնա խաղաղության մեջ պահել իմ հոգիս եւ ոչ թե խավարի մեջ պահել։ Գիտես, մենք աչքով կտեսնանք, ականջով կլսենք, բայց երբ որ հոգին, Աստծո հոգին մեր մեջ զորավոր է, անիկա կհսկե մեր աչքին վրա եւ մեր ականջին վրա։ Ամեն, ինչ որ հիմա կտեսնաս, որ
լավ չէ, փայլուն չէ, բժշկված չէ, բայց ադիգա չի նշանակել, որ պիտի տեսնաս սպասասական աչկերով, պիտի տեսնաս հուսահատական աչկերով, եւ ադիգա քո խաղաղությունը եւ ուրախությունը պիտի կողնա, ոչ, դու պիտի տեսնաս ադիգա հաղթական աչկերով, որ եղած է եւ գդարված է եւ Աստծո խոսքը պիտի խոսես եւ պիտի տեսնաս, որ ագնթարթի մեջ կրծար կոնտրոլն են ինքզինքիդ, որովհետեւ սկզբուններով չենք մենք Աստծո հոգիով ենք եւ հավատքով ենք։ Այս է այսօրվան իմ բաժնեցությունս քեզի համար, որ դու քաչալերություն ունենաս եւ ինչքան որ դեռ քեզի դված է այդ խոստումը սպասես եւ ովը մեկ բան ուրախությունը չի կողնա, միշտ զորավոր լաս Հիսուսի մեջ եւ Աստված հավատարիմ Աստված է եւ ինչ որ գխոստանա մեր ցանկին վրա անիգա անպայման կկատարի։ Այս էր այսօրվա բաժնեցությունս, քեզի բարի շաբաթ կմաղթեմ եւ կգաղթեմ քեզի համար, որը քսեմ Facebook-ի ընկերներս համար, բոլորանալ կարող աստծո խոսքը մտի գրեն իմ միջոցովս, կգաղթեմ քեզի համար, որ ծեր հավատքը աճի եւ մեծնա եւ գիտես բաժնեցություններ, որ գնենք, որ գխոսենք, ադիգա մինակ թե մտի գնենք եւ ադվարյանին չնա, գիտես at խոսքը աստծո խոսքը բռնի լավ բռնի մեջ ցանե որպեսի բդուղ դա եւ որ աստված ադլեր դեսերունը սա կացեք բդուղը բերեք at երգրին քանանի երգրին իրենք բդուղը բերին բայց իրենց բդուղը թունավոր բդուղ ելավ այսօր թուն ինչ բդուղ ուզես սերել քո ընտանիքից ինչ բդուղ ուզես սերել քո կոր ու որ գաշխատես ու ինչ բդուղ ուզես սերել եկեղեցի ինչ բդուղ ուզես սերել քո գին ասկետ որոշումը անիգայե որոշումը քու գտե որ ինչ կուզես տալ քու խոսքերդ շատ կարևոր են քու խոսքերդ մարդուց կգնան շինել մարդուց կգնան քաչալերել եւ մարդուց կգնան քանթել ant vor Հիսուսը ճունի ant vor Հիսուսին ինքնուրույնը ճունի կգնա աստվիլ քու խոսքերը ու շատ ճունը եւ պերանդ մակրե եւ սիրդդ մակրե բայց ant vor Հիսուսը ունի Հալելույա, պարք Աստծո, որ դեպ գիտե ինքը ով է, գիտե ինքը Փարսիալին որդին է, Աստծո զավակն է, եւ չաստվիր ոչ մեկ ծայն է, ոչ մեկ խոսք է, եւ հավատքին վրա հաստատ կմնա։ Հիսուսի անունով։ Ամեն։